Նիկոլ Փաշինյանն ապրիլի 1-ին աշխատանքային այցով Ռուսաստան կմեկնի, այցի շրջանակում Մոսկվայում նախատեսվում է նրա հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Միաժամանակ Կրեմլից հայտնում են, որ երկու երկրների ղեկավարները քննարկելու են ռուս-հայկական ռազմավարական գործընկերության եւ դաշնակցային հարաբերությունների ներկայավիճակն ու հեռանկարները, Եվրասիական տարածքում ինտեգրացիոն փոխգործակցությունը, Հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտային լոգիստիկ կապերի զարգացումը։ Տնտեսագիտության եւ խաղաղության ինստիտուտը ներկայացրել է գլոբալ ահաբեկչության ինդեքս 2026 զեկույցը հրապարակելով երկրների վերջին վարկանիշը, հիմնվելով ահաբեկչական սպառնալիքի մակարդակի վրա։ Զեկույցի համաձայն ամենամեծ ահաբեկչական ակտիվությունն ու սպառնալիք ունեցող երկրների շարքում են Պակիստանը, Բուրկինա Ֆասոն, Նիգերը։ Հայաստանն 81-րդ տեղում է ահաբեկչական ազդեցության շատ ցածր մակարդակ ունեցող երկրների ցանկում։ Վրաստանը 77-րդն է, Ադրբեջանը 90-րդը, Ռուսաստանը 17, Իրանը 18, Թուրքիան 36-րդը։ Միացյալ Նահանգներն այս ցանկում 28-րդն է։ Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած միջադեպի գործով ձերբակալված եղբայրներից Դավիթ Մինասյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել, այն կքննի դատավոր մնացական Մարտիրոսյանը։ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ տեղի ունեցած միջադեպի մասնակից եղբայրներից մյուսի Միքայել Մինասյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը եւ 5 միլիոն դրամ գրավը։ Նույն խափանման միջոցները կիրառվել են նաեւ գործով անցնող մյուս անձի Գևորգ Գևորգյանի նկատմամբ։ Միջադեպը տեղի էր ունեցել Երևանի Սուրբ Աննա եկեղեցում փետրվարի 29-ին։ Փաշինյանի դուրս գալու ժամանակ հավաքվածներից մեկը փորձել էր հարվածել նրան։ Հայաստանում Իրանի դեսպան Խալիլ Շիր Ղոլամիի բնորոշմամբ երկու երկրների միջև սահմանը խաղաղության սահման է եւ կենսական նշանակություն ունի։ Armenpress-ի հետ զրույցում դիվանագետը հայտնել է, որ հանգստյան օրերին եղել է սահմանային անցակետում իրանական կողմում հանդիպումներ ունեցել սահմանային, անվտանգային եւ մաքսային կառույցների ղեկավարների հետ։ Նա նշել է, վերջին օրերին Իրանից Հայաստան եկող բեռնատարների հոսքը նվազել է, բայց դա Շիր Ղոլամիի հավաստմամբ պայմանավորված է իրանական Նովրուզի տոնով։ Իտալիան թույլ չի տվել Մերձավոր Արևելք ուղևորվող ամերիկյան ռմբակոծիչներին վայրէջք կատարել Սիցիլիայում գտնվող Սիգոնելլա ավիաբազայում։ Կորիերը դելա Սերա պարբերականի տվյալներով ամերիկյատոն հրավերի ժամանման մասին Վաշինգտոնը իտալական կողմին տեղեկացրել է, երբ դրանք արդեն օդում են եղել։ Իտալիայի պաշտպանության նախարարն այս քայլը դիտարկել է որպես նախկինում կնքված երկկողմ համաձայնագրի խախտում, որի համաձայն ամերիկյան կողմը օդանավերն իտալական ռազմաբազա ուղարկելուց առաջ պետք է նախնական խորհրդակցություններ նախաձեռներ Հռոմի հետ, ինչը չի արվել։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը վերահաստատել է ծրագրում են նոր անվտանգության գոտի ստեղծել Լիբանանի հարավում։ Նա հավելել է, թե սահմանի մոտ գտնվող լիբանանյան գյուղերի բոլոր տները կոչնչացվեն Գազայի օրինակով, ինչի արդյունքում ըստ Կացի կվերանան սահմանի մոտ առկա սպառնալիքները։ Իսրայելցի պաշտոնյայի պնդմամբ կարգել են հարավային Լիբանանի ավելի քան 600,000 բնակիչների վերադարձը Լիթանի գետից հարավ գտնվող տարածքներ, մինչև չապահովվի հյուսիսային Իսրայելի բնակիչների անվտանգությունն ու պաշտպանվածությունը։